Սոցիալուրի Սամսախուրիս վականտուր պոզիցիազ է գամոցխադեպուլ կոնքորշի մխոլոտ էրթի կանդիդատի զուրապ Մարգվելաշույլի մոնացել է ոպտա, ռոմելմաց կոմիսիս մոտխովն է բիդակ մակոպիլա դագայի մարջվա։ Միսի Թույթմարդոլը բաշիկի դեվ որ վականտուր պոզիցիազի արիս կամուցխադեպուլի կոնքորսի, այուդիտի Սամսախուրիս խելնձխանիլիսը դա, ադմինիստրացիուլի Սամսախուրիս պիրվելի կատեգորիիս ու պրոսի սպեծիալիստիս։ Թանամդեպով Կոնստիտուցիս, թույթմարդվելոբիս կոդեքսիս, կոմպյուտերուլի պրոգրամը բիսցոտնա տա Սամուշա ու գամուցտիլ է բա։ Հավար չի էտ կադավակ զավնեց ծարուտ գինետ կալակութայիսիս մունիցիպալիտետիս մերսը, թուքի ծարմու ադգենց կատեգորիս ուպրո սպեսիալիստիս վակատուրի պոզիցիա։ Միմ դինարը ուպս դոկումենտը բիս միղեբա, կանդիդատը բիս ոծ դար ուաշիտ ուծ դայքշի սրուլ դեպա ես ուադա, խուտգիանի ուադա դոկումենտը բիս միղելի, շեմ դեկ կադա արջևսը մերի իսեի չարի դա չատարդեմը գասավուրեպա։ Արդի ուլոբաս նամդուլատ հարույթվալիսին էպ սակվալիպիկացիոմ ոտխովն էբի, կարդա դամատեմիտ սակվալիպիկացիոմ ոտխովն էբի, թա